մարդկային մեր անձնական ընտանեկան համայնքային շրջապատի հետ կապված մեր բոլոր խնդիրները կապված է մեր ստեղծագործության հետ, մեր բարձրության մեջ, մեր ողը լավու մեջ։ Մարդ այդ խնդիրներու մեջ գինա, որ ինքը չգիտե ինչու ստեղծված է, ինչու ծնված ես այս աշխարհի մեջ, ինչ կնեսոս, ուր գերթած, չես գիտի։ Անոր համար պետք է երթածը սկիզբը տեսնես, դարձնես, Աստված ինչու ստեղծել ինձ, ինչու պիտի ապրեմ, պիտի ապրեմ պարզապես ամեն մարդոց վես, ապրեմ ընտանիք կազմեմ մեր, ադե, խնդիրը լուծելու համար պետք է երթած սկիզբը, գործիքը լուծելու համար, գործիքը կարուցողին երթած դարձնես, ինչ չէ նվատալյոց, որպես գիտնաս այդ խնդիրները լուծել, գերթանք և ամենասկիզբ, այսինքն Սուրբ Գիրքը, այս ամբողջ Սուրբ Գիրքը, եթե առաջին էջը չես հասկացած, մնացածը իմաց չունի, ինչքան ուզես կարդալ, առաջին էջն է կարևոր, ինչու Աստված ստեղծեց մարդուն և ինչպես ստեղծեց։ Գերթանք առաջին բաժինը, ծննդոցի երկու դերսենք, որ Աստված կստեղծեց Սուրբ Գիրքը, ընտանիքը և այլն, և հանկարծ կսե վեցերորդ օրուգուքը, և կսե ստեղծենք մարդը մեր պատկերին և նմանության, մեր պատկերով, ուրիշ պատմություն մնալու պատմում եմ ձեզ, ձախկաման ձախողը, Իրխանութի թիմա ձախկամանները թրած է, բոլորը նույն չափի, նույն քույնի, նույն տեսակի, եթե կողքովիտն ես տարբերություն չես հսկար, կսե առաջինը 5 դոլար, երկրորդը 5 դոլար, երրորդը 5 դոլար, երթամիջը 9-րդ 5 դոլար, 10-րդը 5000 դոլար։ Արնոհ ուկացել որ լավ կսել, ի՞նչն է տարբերությունը ասոր եւ 5000-ը։ Նույնն է, չափը նույնն է, քույնը նույնն է, տեսակը նույնն է, ամեն ինչը նույնն է, ի՞նչն է տարբերությունը։ Չէ, կսել, ասոր պատմություն ուրիշ է։ Կսե երբ ես կպատրաստեմ այդ զաղկամանը, գավով կպատրաստեմ, և գավը պատրաստել են հետո կթնեմ գրակի մեջ, որ անի եպի, և պատրաստել է զորալանը։ Իսկ այս մեկը կսե, երբ ես կպատրաստեի դարգավին գավ էր և չէի և բաց թակավորը նրախորս, և թակավորը պրնեց այդ գավը, այդ գավը կսե, այդ զարգաման թակավորին մատմահետ կնում, անոր համար կսե, անի ավիսում։ Ամեն աշխարի մեջ ստեղծված դեմ մեջ, այս որ նրանք ես եսել, որ գիտես ինչ, այո, թունար նման ես, կու սիրտը նման է, օրինակ կսել, մարդու սիրտը նման է Քոսի սիրտին, մարդու արյան շրջապատությունը և այն ձևավորումը նման է գենտանական աշխարհին և այլն, ինչ կուզեն ասել, գրնավակ նման են լավ, այս մեկ պանը դարբեր է, ես Աստծո պատկերով ստեղծված եմ, իսկ մյուսները բաց ստեղծագործություն են, մարդը Աստծո պատկերով ստեղծված է։ Շատ լավ, Աստվածություն չէ կսե, ստեղծենք մարդը մեր պատկերի և նմանության։ Ինչ տարբերությունը պատկերին և նմանության։ Այսինքն երկու փակ գործածելը ինչ իմաստում է Սուրբ Գիրքի մեջ։ Շատերը կգարթան և դանցնին, բայց իմաստը թյուրին չէ։ Ամեն մարդ, ամեն մեկս ստեղծված է Աստծո պատկերը, Աստծո պատկերը մեր մեջ։ Օրինակ ամեն զավակ ստեղծված է իր ծնողքի պատկերով, թուն ով զավակ, թունը ստեղծեցիր կամ թունը ընտրեցիր, որում պատկերով պիտի ծնվես, ոչ, թուն ծնվեցիր քո ծնողքի պատկերով, երկուքի պատկերով, քո ընտրությունը չէ, այդ քեզի դրված է, նվեր է քեզի, մենք կարը ստեղծված ենք Աստծո պատկերով, նվեր է մեզի, օրդություն է մեզի,
Աստծո պատկերը ունենալը։ Դրնալը գունաբրից կյանքի մեջ եւ այդ պատկերը աղավաղվի, փոխվի, բայց տունը ստեղծված ես։ Մեջը ունիս, չես կարողանալ անել։ Ինչպես չես կարողանալ անել դու երես, որ տուն քո այս օրմեն եւ այս օրմեն ծնվածես։ Նույնպես էլ չես կարողանալ քո մեջ անել, որ տուն Աստծո պատկերը ունիս քո մեջ։ Չնայած ինչու՞ սա պատկերով եւ նմանությամբ, որովհետեւ կծնվիս պատկերով եւ դի ապրիս, որ վերջը նմանվիս Աստծո։ Կծնվիս պատկերով, բայց դի ապրիս, որպեսզի նմանվիս Աստծո։ Օրինակ դա, եթե ես Բարդեսին խոդերը աջաձեն եւ մարդը գտածե որ մեգումը խնդրեք որ կա եւ այդ խոդերը գտնեք։ Լսեք ինչքան ժամանակ ուզես, լսել 3 ժամ։ 3 ժամվա համար ինչքան պիտի վճարեմ։ Օրինակ ասեմ։ Հայդ։ Մարդը գտա ճիշտ ժամին եւ երկա ճիշտ ժամին։ Բայց այդ 3 ժամվան ընթացքին Խոտ կդրել են զա, ամեն ինչ կնեն, բայց խոտը չի գտնի։ Շատ լավ, երթալու ժամանակ դու իրեն պիտի բարձադրես, կնարավ խանջաս սելը, որ հոգնած էր չգրծանում է, բայց վստահ է 50% են ավելի, պիտի չբարձադրեն այդ անցին, որովհետև խոտը չի գտրես, ինչու պիտի բարձադրես, ինչու, որովհետև ինչ որ պայմանավորված է իր չրա։ Իսկ մարդը ստեղծված է Աստծո պատկերով, որպեսզի ապրի և կյանքին վերջ նմանվի Աստծո։ Ինչ վարձատության մասին է, երբ մեր կյանքը կապրինք մեր ուզած ձևով, բայց չենք ապրի Աստծո նմանվելով։ Վերջը վարձատության Աստված մի նայում է երեսին, գրիս է, որու նմանես, ինչի նմանես, քո առարկներ դեզ ինչ գրիշեսն է, Աստծո նմանես, ես քեզի պատկեր դեմ, նմանես, ինչով նմանես քո կյանքի ընթացքովդ Աստծո, գործովդ, խոսքովդ, առարկովդ, ինչով նմանես, մարդը ստեղծված է Աստծո պատկերով ապրելու եւ վերջը նմանվելու Աստծո։ Ասի ամենակարևորը։ Եթե այս հասկանանք, ո՞ն կհասկանանք արդեն ինչու համար եկած ենք այս աշխարհ, անգերիտ թյուրին է։ Եկեք մենք մեր պատկերը վերադարձնենք եւ հասկանանք, որ Աստծո պատկերը ունենք։ Եվ այդ պատկերով նաեւ մեր կյանքը ապրենք, որպեսզի ի վերջո Աստծո նմանենք, Հիսուսի նմանենք։